Հունիսին ներկայացուցիչների պալատը հաստատել էր կոնգրեսական շերմանի առաջարկն, ըստ որի սահմանափակվում է հակաօդային միջոցների վաճառքը Բաքվին։ Կապիտոլիումի բարձունքին կայացած միջոցառմանը շերմանը եկավ նորություն հայտնելու, իրեն ընդգրկել են այն հանձնաժողովի կազմում, որը շուտով վերին պալատի սենատի հետ բանակցելու է այս դրույթը ամփոփող թողնելու հարցով։ Եթե սենատորները համաձայնվեն, մնում է միայն Դոնալդ Թրամփի ստորագրությունն ու փաստաթուղթը օրենքի ուժ կստանա։ Նույնիսկ այն կոնգրեսականներ, որոնք հայկական հանձնախմբի հետ երբևէ չեն աշխատել, այս մի քանի կետում մեզ չեն խոչընդոտում, քանի որ չեն կարող հայտարարել, թե կողմ են, որպեսզի Ադրբեջանին տրվեն հակաօդային միջոցներ, որոնք Բաքուն կարող է օգտագործել քաղաքացիական օդանավերը թիրախավորելու համար։ Դեսպանը հիշեցրեց, ավելի քան 4 դար է անցել այն օրից, երբ Մարտին Արմենյանը հաստատվեց Վիրջինիայում, դառնալով ամերիկյան ափասած պատմության մեջ հայտնի առաջին հայը։ Շատ տարածված կարծիք է, որ նահանգներում հայ համայնքը ձևավորվել է հայոց ցեղասպանության հետևանքով, ու թեև դրա մեջ կա ճշմարտություն, բայց հայկական ժառանգությունն այստեղ շատ ավելի երկար անցյալ ունի։ Հայերը դարերով մասնակցել են ամերիկյան սոցիալական կառուցվածքի ձևավորմանը, մշակույթի զարգացմանը։ Կոնգրեսական Ջիմ Կոստան, որ Ֆրեսնոյից է, օրերս քաղաքի հայրից Վիլյամ Սարյանի հատորյակներ նվեր ստացել։ Ջուդի Չուն շուտով կոնգրեսական պատվիրակության կազմում կժամանի Երևան։ Առաջին անգամն է, որ այցելելու եմ Հայաստան։ Հատկապես ուզում եմ գնալ Արցախ, որ իմ աչքով տեսնեմ, ինչ է տեղի ունենում։ Այս ինձ համար սովորելու լայն հնարավորություններ է ստեղծում։ Ուզում եմ երախտագիտություն հայտնել ամերիկահայերին, որոնք այստեղ են, քանի որ դուք պաշտպանում եք Հայաստանի շահերը, ասաց հայկական ծագումով օրենսդիր Աննա Էշուն։ If things stop with one generation, գիտեք ինչ կկատարվի, եթե դուք դադարեք անել այն, ինչ անում եք, ձեզ ուղակի կմոռանան։ Մեկ սերնդի անգործությունը բավական կլինի, որ մեզ մոռացության տան, իսկ մենք դա չենք կարող թույլ տալ։ If we're not up on the hill talking about these issues, եթե չգան կոնգրես մեր հարցերը բարձրացնելու, ապա ով կգա։ Դուք գիտեք պատասխանը, դա կանեն մեր հակառակորդները։ Ուրեմն շատ կարևոր է, որ ողջ երկրի հայերն աշխատեն, որպեսզի այստեղ մեր ձայնը լսելի լինի։ Հայկ Արամ Նահապետյան, լուրեր, Վաշինգտոն։